Տարվա ամենախայտառակ իրադարձություններից էր բարերար գործարար Սամվել Կարապետյանի կալանքը անիմաստ քրեական գործով։ Շատ ուզենալով կանխել Սամվել Կարապետյանի մուտքը քաղաքական դաշտ, Նիկոլ Փաշինյանը նրան կալանավորեց և ինչպես բոլոր մյուս կալանքների դեպքում է, շատ անհեթեթ մեղադրանքով։ Հետո Սամվել Կարապետյանից խլեցին հեծը։ Գիտեք, կարծում եմ, որ հեծը ավելի շուտ ոչ թե Սամվել Կարապետյանից են խլել, այլ հայ ժողովրդից, որովհետև գործարարը այսպես թե այնպես կարծում եմ կստանա իր գումարները, փոխհատուցում, տույժեր, բայց մենք կստանանք հոսանքի թանկացում լավագույն դեպքում, իսկ որ ավելի հնարավոր է, այն կանցնի թուրքերին։ Տարվա մյուս իրադարձությունը օգոստոսի 8-ի հռչակագիրն էր Վաշինգտոնում։ Սրանք ուզեցին ցույց տալ, թե այն խաղաղության պայմանագրին նախորդող հավաք է, բայց իրականում այն ընդամենը Զանգեզուրի միջանցք կոչվածի հանձնում էր։ Հիմա ՔՊ-ն առաջարկում է սա որպես դրական լուր ընդունեմ, որ միջանցքը հանձնել են, թե այն, որ Նիկոլը այցելել էր թուրքական տուն ու կրծքին սեղմեր Էրդողանի գիրքը։ Մյուս իրադարձությունը ժողովրդին տրամադրելն էր ադրբեջանական ապրանքին։ Նախ Ադրբեջանի տարածքով բերվեց երրորդ կարգի ցորեն, ապա հենց Ադրբեջանից գնեցին-բերեցին բենզին, իդեպ որից Ադրբեջանը ասում են չի արտադրում, ինքն էլ գնել է ու մեզ ծախել։ Վստահ եմ հասկանալի են նպատակները։ Դա արժանապատվության ստուգում է, որը ցավոք կավարտվի մեր պարտությամբ։ Ի վերջո գնվելու է այդ և հաջորդիվ եկող բենզինը, որի համար իդեպ Նիկոլը մեռավ շնորհակալություն հայտնելով Ալիևին բոլոր հնարավոր հարթակներից։